Բարև ձեզ, եթերում 24 TV-ի հարցազրույցն է, տաղավարում այս պահին իմ զրուցակիցն է, միջազգայնագետ Սուրեն Սարգսյանը, բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Բարև ձեզ։ Օրերս համացանցում բավականին մեծ աղմուկ է բարձրացել Սիրիայում Հայաստանից ուղարկված 83 հոգանոց զորախմբի հետ կապված, թեև պաշտոնապես այն զորախումբ չեն անվանում, ասում են, որ դա մարդասիրական առաքելություն է և նաև հղում են անում 2001 թվականին կնքված համաձայնագրին Հայաստանի և Սիրիայի կառավարությունների միջև, թեև այդ ժամանակվա ներկայացուցիչներն ասում են, որ այդ համաձայնագիրը կարծես թե չի վավերացվել։ Ինչով է պայմանավորված այս աղմուկը և իսկապես դա զորախումբ է, թե պարզապես մարդասիրական օգնություն։ Կարծում եմ, որ աղմուկը պայմանավորված է այն հանգամանքով, որ կան լիքը հարցեր, որոնց պատասխանները այս քայլի ընդդիմախոսները չեն ստացել, այսինքն եթե որոշում է քաղաքական կայանած կայացվել, որ Հայաստանը պետք է կոնտինգենտ ուղարկի Սիրիա և կարևոր չէ դա ռազմական է, ռազմական չէ, ապա կարծում եմ, որ այստեղ խնդիր ենս կանոնանում, որ կան շատ հարցեր, որոնք իրենց պատասխանները չունեն, ենթադրենք, ինչ իրավական հիմքով են գնացել, արդյոք նոր պայմանագիր պետք էր, պետք չէր, արդյոք ազգային ժողովի համաձայնությունը պետք էր, թե պետք չէր, արդյոք ինչ ժամկետով են գործողվել մեր զինծառայողներ, արդյոք լինելու է ռոտացիա, արդյոք ավելի շատ են լինելու 83-ից ավելի շատ ուրեմն մասնագետներ են լինելու, արդյոք նրանք բացի հիմնական գտնվելու վայրից այլ վայրերում են լինելու, ենթադրենք Հալեբի տարածքից դուրս եւ այլն, այնպես որ երբ որ կան շատ հարցեր, բնական է, որ նաեւ ընդդիմախոսներ են լինում, որովհետեւ տրամաբանական է, եթե ինչ-որ երևույթի վերաբերյալ համապատասխան տեղեկություններ չկա, վերլուծություններ անելը դժվարանում է, նոր հարցեր են առաջ գալիս, ընդդիմախոսները օգտվում են հենց այդ առիթից եւ քաշում են առաջ են քաշում շատ օբյեկտիվ ուրեմն հարցեր։ Ինչու չկան այդ հարցերի պատասխանը։ Մասնավորապես ազգային ժողովը պետք է քննարկեր հարցը, թե ոչ։ Այստեղ հարցը երկու հարթություն ունի իրականում՝ իրավական եւ քաղաքական։ Իրավական տեսանկյունից, եթե մենք մտնենք իրավական քննարկումների մեջ, եթե քննարկենք միջազգային իրավունքի նորմերն ու սկզբունքները, եթե քննարկենք ներպետական իրավունքի նորմերն ու սկզբունքները, եթե նաև ուշադրություն դարձնենք երկկողմ հարաբերություններին եւ Հայաստանի-Սիրիայի միջև կնքված ժամանակին կնքված համաձայնագրին կամ միջպետական այլ համաձայնագրերին, ապա իհարկե սա ժամանակի կորուստ է լինելու, որովհետև մեծ հաշվով բավականին բարդ է իրավական տեսանկյունից հիմնավորել այս կամ այն կողմի ճիշտ կամ սխալ լինելը, սա թողնում եմ դրա համար իրավական դաշտում, չեմ ուզում անդրադառնալ իրավունքի, ուրեմն իրավունքի վրա տրված հղումներին, թե ներպետական, թե միջազգային, բայց փաստում ունեմ փաստ, որ կայացվել է քաղաքական որոշում եւ քաղաքական որոշման համար պետք էին նաեւ հիմնական ուրեմն շեշտադրումները արվեր, նաեւ իրավական դաշտի վրա, միջազգային իրավունքի կամ ներպետական իրավունքի սկզբունքների վրա, եւ դա արվել է, այսինքն գտնվել է ինչ-որ մի մեխանիզմ դա հիմնավորելու համար։ Հիմա սկզբում կայացվել է քաղաքական որոշումը, հետո դրան տրվել է իրավական հիմնավորում։ Վերջին մի քանի տասնամյակների ընթացքում միջազգային պրակտիկայում դա շատ է տեղի ունենում, երբ պետությունները միջազգային իրավունքը դարձնում են գործիք քաղաքական որոշումները հիմնավորելու համար։ Դրա լավ օրինակներից է ենթադրենք Հարավսլավիայի դեմ պատերազմական գործողությունները, որ Միացյալ Նահանգների և ՆԱՏՕ-ի գործընկերների կողմից իրականացվեցին դեռևս 90-ականների կեսերին, այնպես որ սա պրակտիկայում շատ է կիրառվել և կարծում եմ դեռ շատ է կիրառվելու, որ միջազգային իրավունքը դառնալու է քաղաքական որոշումների գերին։ Նույն իրավիճակն էլ այստեղ է, քաղաքական որոշումը կայացված է և դրան տրվել են համապատասխան իրավական հիմնավորումներ, թե ներպետական, թե միջազգային։ Ինչով պայմանավորված կլինի այդ քաղաքական որոշումը, ինչ եք կարծում, այստեղ ռուսական հետք տեսնում եք։ Այստեղ գիտեք, քննարկումներ իրականում շատ են եղել, մեր ներքաղաքական դիսկուրսը բաժանվել է մի քանի մասի, մի մասը պնդում է, որ ճիշտ էր, որ Հայաստանը ներգրավվածություն ունենա Սիրիայում, որովհետև Սիրիան բարեկամ պետություն է, որովհետև այնտեղ կա զգալի հայ համայնք, չնայած հիմա չգիտենք, ոչ ոք չգիտի, այսինքն տվյալները թե ինչպիսին են, քանի հայ կա վերջի վերջո Սիրիայում, սա իհարկե բարդ հարց է, որովհետև պատերազմի հետևանքով թիվը պակասել են, նրանք տեղափոխվել են այլ պետություններ, այլ քաղաքներ եւ այլն։ Սա բարդ հարց է եւ սրա պատասխանը չկա, եւ թե ինչով է պայմանավորված այս որոշման կայացումը, շատ մարդիկ ասում են, որ այո, որոշումը ճիշտ էր, բայց ուշացված էր։ Շատ մարդիկ ասում են, որ սխալ էր, շատ մարդիկ ասում են, որ ճիշտ էր, այսինքն կա 3 sense հիմնական խումբ, չէ՞։ Հիմա այն, որ ուշացված էր, այս թեզի հիմնավորողները, այս թեզի մասին խոսողները ասում են, որ Սիրիայում արդեն պատերազմը քաղաքացիական ավարտվել է,
Исламакан петушан дем хахтана ке тарвел мецашвов, ете часен исламакан петушан амбухчучан пармата хиле арве, а епа гоне исламакан петушан айн хазоручун овржамана кинкар, айстарата шаржан майлевас чика, евда миаснакан горсогучунери арсун керта Русастане, те миасян лангнери, те европакан мючан тарбер петушунери координацат ашкатан ке арсун кер. Има ете асумен вор мене патак мер хаменкин пашпандле, да па ихар ке айсорет пашпанучан карикан кинчика вунцоркаш айн жаманак. Наевка антеза, вор, мы зинцарахнули нюпес, караган тирах дарнал, дерево сверчнакан, апес арматахил чегат ислама кампетуцян, камаль царахега канхам бабурум нери хамар, и вочме инхаестани зинвазужери неркая сусишнера, и наев хаестана караган дарнал, наман тирах, воровете в гитек, вор, текуз ислама кампетуцян, пате размерхай таре болер неран, совкер, как гетнаве наистарацкум, евк пайкарен ислама кампетуцян дем, ев сану импес метахокиче. Եվ վերջապես կա մի խումբ մարդիկ, ովքեր համարում են, որ ճիշտ էր այս պահին կայացնել նման որոշում, որովհետև մեր ռազմավարական դաշնակիցը գտնվում է Սիրիայում, և մեր ռազմավարական դաշնակիցի կողքին էր պետք կանգնել, որպեսզի մեծ հաշվով հետո մեր ռազմավարական դաշնակիցը մեր կողքին կանգնի այս կամ այն հարցերը լուծելիս. Այս դեպքում Միացյալ Նահանգների շահերի հետ բախում չկա։ Կա, բնականաբար, որովհետև Միացյալ Նահանգների համար Սիրիան նույնպես սկզբունքային նշանակություն ունի, չնայած գիտեք, որ Թրամփը հայտարարել է, որ դուրս է բերվում Սիրիայից 2000 հոգանոց ամերիկյան կոնտինգենտը, բայց դա բացարձակ չի նշանակում, որ Միացյալ Նահանգները տարածաշրջանում չունեն շահեր, չի նշանակում, որ այդ շահերը չեն սպասարկվելու, և չի նշանակում, որ ամերիկյան ներկայացվածությունը այս տարածաշրջանում ընդհանրապես զրոյանում է, բնականաբար կա ամերիկյան հետաքրքրություններ, բնականաբար լինելու են այնտեղ կլինեն հատուկ ծառայություններ, կարգավորում կլինեն ռազմավարական Միացյալ Նահանգների դաշնակից պետությունների ուրեմն միջոցով իրականացվող կոնկրետ քայլեր, ենթադրենք Իսրայելի կամ Սաուդյան Արաբիա, այնպես որ Միացյալ Նահանգների ֆիզիկապես այստեղ չգտնվելը չի նշանակում ամբողջությամբ Սիրիան հանձնել և դուրս գալ, սրանք տարբեր բաներ են և մենք սա հստակ պետք է գիտակցենք։ Եվ հիմա ունենք արդեն այն, ինչ ունենք, գիտեք, որ Միացյալ Նահանգները մի քանի ամիս առաջ հայտարարեց, այսինքն իր դիրքորոշումը հայտնեց, երբ մեր անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարեց, որ Հայաստանը պետք է, Հայաստանը ողջունում է Ռուսաստանի գործողությունները Սիրիայում, այդ ժամանակ պետ դեպարտամենտը բավականին կոշտ այս տեղեկատվությանը կամ այս արտահոսքին, ես չգիտեմ նպատակը որն էր այսպես ձևակերպելու մոտեցումը, բայց ամենայն դեպս Միացյալ Նահանգների կողմից, պետ դեպի կողմից եղավ բավականին կոշտ արձագանք, ես կարծում եմ, որ մոտ օրերս Միացյալ Նահանգների դիրքորոշումը նորից կհայտնի։ Առայժմ չկա որևէ դիրքորոշում։ Ես ճիշտ ասած պաշտոնական դեռևս ոչինչ չեմ տեսել, կարծում եմ այսօր կամ վաղը միգուցե ինչ-որ դիրքորոշում կլինի հարցի վերաբերյալ, բայց բնական է, որ Միացյալ Նահանգներին դուր չի գալիս, որ Հայաստանը այս կամ այն կերպով ներգրավվածություն ունի Սիրիայում։ Կարծում եք մեծ նշանակություն կտա 83 հոգանոց մարդկանց։ Գիտեք, այստեղ կարևորը, ոչ թե քանակն է, այլ այն հանգամանքը, որ Հայաստանի դրոշը արդեն կա Սիրիայում, այսինքն այս զինվորականները գտնվելու են Հայաստանի դրոշի ներքո, բայց միգուցե նաև Ռուսաստանի ընդհանուր ղեկավարման տակ, և սա ոչ թե բացասական երևույթ է, այլ ընդհակառակը Ռուսաստանը գոնե կարողանա կոորդինացնել շատ հարցեր, որովհետև իրականում Ռուսաստանը մի պետություն է, որը լուրջ ներգրավվածություն ունի Սիրիայում, զինվորական ներկայություն ունի Սիրիայում, և շատ կարևոր է, որպեսզի նրա հետ կապը պահվի, և որպեսզի մեր զինծառայողները հնարավորինս ապահով կլինեն, որովհետև այդուհանդերձ Ռուսաստանը վերահսկում է ամբողջական իրավիճակը, և եթե նրա հետ կոորդինացված աշխատանք չտարվի, իհարկե մեր զինծառայողները շատ ծանր կասության մեջ կարող են հայտնվել, և հենց դրա համար է, որ Ռուսաստանի դաշնությունն է մեր զինվորականներին տեղափոխել այնտեղ, նաև աջակցել է տարբեր հարցերում, այդ թվում նաև լոգիստիկ հարցերում, ես չեմ տեսնում դրա մեջ ինչ-որ բացասական բան, որ Ռուսաստանի ընդհանուր ղեկավարման տակ լինի կամ Ռուսաստանի հետ ուղիղ կոորդինացված լինի, որովհետև դա լրացուցիչ գարանտիա է մեր զինվորականների անվտանգության համար, կամ չկոչենք զինվորականներ, կոչենք պաշտպանության նախարարության ներկայացուցիչներ կամ մասնագետներ։ Օրերս, երբ Ռուսաստանում էր Հայաստանի պաշտպանության նախարարը, նա հանդիպել էր իր գործընկեր Սերգեյ Շայգուի հետ, նրանք զրույց են ունեցել և վերջինս շնորհակալություն էր հայտնել Հայաստանին Սիրիա նման զորախումբ կամ մարդասիրական առաքելություն ուղարկելու համար։ Սա ինչպես եք դիտարկում, սա ինչ կարող է նշանակել։ Հնարավոր է, որ իհարկե նաև մեր քաղաքական դաշտում ասում են, որ սա նաև Ռուսաստանին գուցե Սիրիա շահելու ինչ-որ տարբերակ է, որովհետև պարբերաբար անդիմախոսները նշում են, որ հայ-ռուսական հարաբերությունները մի քիչ լարված են։ Հնարավոր է, որ սա ևս այս կոնտեքստում կարող դիտարկել։ Գիտեք, իրականում հայ-ռուսական հարաբերությունները խոսելու, այսինքն խոսելով հայ-ռուսական հարաբերությունների մասին, այս փուլում պետք է մի քիչ ավելի լայն դիտարկել խնդիրը, որովհետև իշխանության բարձր օղակներում կարծես թե վստահություն կա
Варчапет и Русастани нахага по харабелюционерам, кажется, сортен зеваурвеле, ворошаки, вставучан матнолорд, и кажется, мы наивтрама банакане, ворхаястану тегунецат зидадарционерицето, Русастани реакция ми покраиль пять келинер, воровете, Русастан ачки таконите, Верастани вте Украина и порце, наран самарск сбункайнер, хасканалу хамар арцюк, есть техну сценарный ненкешкамвелю, иншо яган Верастану миев Украина, мен техишме каканхай така русакан алик кар, байсаястану май писибан техичунеца, вес кажется, мы вор барсер макардакнерум, анкалу мака поховстахутиан матнолор тартан иск зеваворвате, бадзе фор мик покер авели неркевенг ичнум, амена барсер макардакиз, хасканом ен горишканусян еркро девиерот эшелоннерум иярке канхантирнер. Гите го русастане таястан ашкатуме болож макардакнерум, те амена барсер те еркро те ерорт эшелоннерум нахарарнери мичев харабелюционнер кан тарбер гирате счутионнери мече шапумнери харабелюционнер кан, айсинкен ми хатватцови иярке ка вставучун иск миус хатватцови иярке хантирнер кан хантирнер Закумен и в пятке банакана барзе ваворел наев вставучан матнолортима. Пандел вор айзорахумба мекнеле айнтех мяйнера хамар вор апатсуци хаястани на видвацучун на размаваракан дашнакцин, если харке чей цанкана, и в чей цанкана вор дайт песлинеш. Драмар норисе масумен, и шхануцуна ханаравлис тапанцик пятке лини, и в болож харцери патасханнере пятке хастак дарвен, ворписи наев Тюрем брнум, что за ваворви, вош меш хасаракутян меш, вочер мечас гейн хану висан помнить. Инчо чукана это харцери патас хана, инчо я караварчуна хусапум, ерпеман портуме анки уннере авели эспес коратснел вор писи дранг сурчели. Ес карсум дран, карсум дран патака это хандер спайман аворват сенеранов, вош мер караварчуна чит санкану вор писи меш мюз горцен кернер, идемас Европа кармичан камиатсал лангнери, эстех шат тен завели агрессив. Дикорошум у нас, воровете, мяса лангнерум, мяна шанакорен, европакан мичунум, без чиен тун велу, ете, хайкакан когнаси, вор асад анзам пехантрел, вор писи менг, гнанг, евнер кайцун у нас, сирайм. Воровете, асад мяса лангнери, хамар гитенкове, гитенк верабер мунка асади, мич писи не мяса лангнери, на катма, пайсинк похарабер учунере гитенк. Ев карсум, санаев паймана врац, айт хангаманков, вор Бацей бат шат банеркан вор спасин чикарели хосел, карсуну да паймана ворват седрано, хамена индепас наравурине стапанциклинери, ярке болурис хаскану мег вошап, сабаваканин хентрахару ицарце, ев петке норис асен вор наравурине болош методнере петке кирарен, вор писи бат стапанцик, ев жоговор ти хамарен калели лини, наев экспертайн шаржанакнери хамар, инчпес наев меш отарш криагорцен кирнери хамар. Пан Сарксян, Сирия зорахумб камарта сирякан аракелюциан марткан зогашкелу меч хантир теснох марткан циц. Воман касумен вор хамадзайнагире тегуз ерку азар мектвакан инканкват. Разма техникакан волортум хамагортак цуциан масине ягел. На хасатцек дайт песе тече, евьете айт песе нешанакуме вор айнтех искапес зимбат ужери стора бажану мегнацер. Анкахнранис те иренкинч аракелюциан пенгнум. Ев нахкинум ирен касумен вор да ягеле артакар киравичакнери нах Харарутиан ентакаютиан нерко. Хима паштпанутиан на харарутиан ентакаютиан нерко. Са инчпесе бац хатрву. Хима эстэ хаястани хамар сказбункаине, ворписи ми когмиц лини хагагапах аракелутиан бувандакутиан хама патасханох неркаяцвацутиун, кам гоне воч хагаг, ете часен кел хагапа, асен гоне айничор меронкен анелу, мотарапес паштпанелуен хагакатсиакан уремен бнакчутиана, Наев минапат тараскнер не порцело аканазарцел. Айсинка нестех еничор меронкен теганелуен, шат каревори вор хамапатасхани зерасет хамазайнагри вокун еф тарин. Байт иярке хамазайнагире кенквеле шат вагуц драме чискас бункнера вор кановен сера хамар кирарели норит ираваканташ тумех хантира еф норит семасум нестех петки кнаште ираваканташ тар кагака кандаш торте ираваканта исанкени шат банер каровен кимнавори тарбер мичазгаин хамазайнагреро мичазгаин Иравунки сказбункнерить еллелов, байс норице масум естех петке кентрона. Банавор зербеват хамадзайнутюн неле кхакакан контекст. Да, нуйнпес кхакакан хамадзайнутюн карели хамадзайнел, партадир че вор дра верабериал гравор ентадрин кишор баназев энтуви, еркоум чуйну хайтараручан текст энтуви, кам мич петакан, мич караваракан пайманагир лини, ярке банавор хантшанкан нуйнпес карога хим кандисанар, ворписи аястан инчич горцохутюннеш Ираканасни, байз норице масум иравунка петке стертанел миком, я вараш норфел кака камворуш мунерика, эсман трама банучемп. А мы снели арат, ер паястану меш, мятиал на хангнери на хагахи амбатангутян хортакан Джон Болтон на карцесте хушумарец, вор менг каруэнг зенки айлендранкаин шука уненал. Менг
Առայժմ ինչ որ կերպ դրան արձագանքել ենք, բացի բանավոր խոսքերից եւ այլն, որովհետեւ տեսնում ենք Ադրբեջանը կարծես ինտենսիվորեն Միացյալ Նահանգներից զենք է ձեռք բերում։ Չէ, Միացյալ Նահանգներից զենք չի ձեռք բերում Ադրբեջանը ինտենսիվորեն եւ ուղղակիորեն, բայց ամերիկյան արտադրության զինատեսակները այդուհանդերձ նրա սպառազինությունում, նրա գործիքակազմում, այսպես ասենք, կան մի քանի, չեն գերակշռում բնականաբար, որովհետեւ Միացյալ Նահանգները ուղղակի զենքի վաճառքով չի զբաղվում պատերազմող կողմերին, այդ թվում նաեւ Հայաստանի և Ադրբեջանին, այլ հարց է, որ երրորդ պետությունների միջոցով Ադրբեջանը ձեռք է բերել ամերիկյան արտադրության մի քանի ուղղաթիռներ, որոնցից կարող եմ օրինակ բերել Bell ուղղաթիռները, Bell 412 ուղղաթիռները, դրանք արդեն Ադրբեջանում 3 կարծեմ օրինակից կան եւ ձեռք են բերվել Եվրոպական միության երկրներից մեկի միջոցով։ Այսինքն Միացյալ Նահանգները ուղիղ չի վաճառել, բայց միջնորդավորված վաճառքի արդեն նստեյության փաստ մենք ունենք, նաեւ հիմնավորում կա, որ դրանք քաղաքացիական ուղղաթիռներ են, բայց իրականում այս ուղղաթիռները բավականին լավ ուղղաթիռներ են եւ հնարավորության դեպքում, այսինքն հնարավորություն կա, որպեսզի ուղղաթիռները վերաձևավորվեն կամ միլիտարիզացվեն, դառնան ռազմական բնույթի ուղղաթիռներ, սրանք շատ լավ հեշտ մանևրություն ունեցող ուղղաթիռներ են եւ ռազմական գործողությունների ժամանակ շատ հեշտությամբ կարող են բավականին ցածր թռնել եւ ռազմական ինչ-որ օպերացիաներ իրականացնել։ Բարձր ինչու է նա ձեռք բերում, կամ դա կարող է ինչ-որ չափով ռազմատեխնիկական բալանսը երկու երկրների միջև։ Ես կարծում եմ ռազմատեխնիկական բալանսը վաղուց խախտված է, որովհետև Ադրբեջանը հնարավորինս ձեռք է բերում ամեն ինչ։ Ինչ վաճառվում է, Ադրբեջանը ձեռք է բերում։ Կարևոր չի դա նրան այս պահին անդրաժեշտ է, թե ոչ, քանի վաճառվում է, նա փորձում է դա ձեռք բերել եւ իր զինանոցում ունենալ ապագայում կիրառելու համար։ Այնպես որ Ադրբեջանի համար Միացյալ Նահանգների ռազմական շուկան կարող է բացվել, այսինքն Բոլտոնի հայտարարությունից կարող է լինել հետևյալ քայլը։ Նա շուկան բացվում է եւ Հայաստանի եւ Ադրբեջանի համար, բայց քանի որ Հայաստանը ֆինանսական այդքան միջոցներ չունի, որքան Ադրբեջանը, Հայաստանը չի կարող ձեռք բերել ամերիկյան արտադրության զենք, որովհետեւ դա մեզ համար բավականին թանկ է, ի տարբերություն ռուսական զենքի, որը ներքին գներով է մեզ տրվում, այն էլ վարկի միջոցով է տրվում, իսկ ամերիկյան, այո, վարկային հնարավորություն նույնպես կա, բայց միևնույն ժամանակ պետք է հաշվի առնել, որ այս զենքը Հայաստանի համար բավականին թանկ է լինելու։ Դրա համար մեզ համար կարծում եմ ավելի ձեռնտու է, որ ընդհանրապես ամերիկյան շուկան չբացվի եւ ամերիկան ընդհանրապես զենք չվաճառի ոչ Հայաստանի, ոչ Ադրբեջանին, որովհետեւ եթե բացվի, հայտարություն լինի, որ երկուսի դեր կվաճառա, մենք չենք կարողանալու ի տարբերություն ադրբեջանցիների այդ զինատեսակները ձեռք բերել։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս միջազգայնագետ Սուրեն Սարգսյանն էր, այսքանը կհանդիպենք։